Ապրիլի լույս 25-ի գիշերը ժամը 1:30-ի սահմաններում ոստիկանության Իջևանի բաժնի ծառայողները Ենոքավան գյուղում ստուգել են Գետահովիտ գյուղի 28-ամյա մի բնակչի 8 խորանարդ մետր փայտանյութով բեռնված ԶԻԼ 131 մակնիշի մեքենան։ Վարորդը վարելափայտի օրինականությունը վկայող համապատասխան փաստաթուղթ չի ներկայացրել, հայտնել է, որ փայտանյութը ձեռք է բերել Սև քարան տարտտեսությունից։ Նույն օրը գիշերային շրջայցի ժամանակ ոստիկանները ստուգել են նաև Աչաջուր գյուղի 35-ամյա մի բնակչի 5 խորանարդ մետր փայտանյութով բեռնված ՈՒԱԶ մակնիշի մեքենան։ Վարորդը այս դեպքում ևս վարելափայտի օրինականությունը վկայող փաստաթուղթ չի ներկայացրել։ Պարզվել է, որ նա նույնպես փայտանյութը ձեռք էր բերել Սև քարան տարտտեսությունից։ Ապօրինի բեռով բարձված մեքենաները տեղափոխվել են ոստիկանության Իջևանի բաժնի հատուկ պահպանվող տարածք, հանգամանքները քննությամբ պարզվում են, նշանակվել են մասնագիտական ստուգումներ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։